Narjan, vale vopis. Vay bare tsavet anen, vale ոնց ես? Լավ, ոչինչ, լավ, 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 Narjan. Գործով եմ եկե մոտ դա պեր։ Հա լսում եմ, ասա ախպեր։ Narjan, ամուսնանում եմ։ Որա շնորհավորում եմ, ցավը տանեմ, շնորհավորում եմ, որա այսուր 43 է, չէ՞։ Չէ, այ ախպեր, արա իսկ ինչքան մեծացրի։ Բայց բայց ինչքան։ 41։ Հա, հա լավ, ապա ուրեմն կհասնես էլ բում բում բում։ Գալի գետ գետ բում, չէ՞։ Narjan, լավ, էլի սկսի, էլի։ Narjan, ուղղակի մի հատ ուզում եմ հարսանիքիս հետ կապված, դե գիտես, մենք հարսանիք չենք ուզում անենք, պրոստը պապան ստիպեց, ջղայնացավ։ Աղջկա պապան էլի, հա, հա։ Ասեց, պետք է անեք ու ուզում եմ մի հատ տենց շատ բան արելի մեր համար, մի հատ տենց գեղեցիկ անակնկալ էլի երաշտական։ Մի օբե աղջիկը ով ա, ում աղջիկն ա։ Ապե կիմանաս սոշալի գագոյի։ Ոյ, քու սոշալի գագոն, օրա սոշալի գագոն, արա լավ էլի սախ գլենդելը մանեկա ուզես կպցնի, կպցնի չեղավ, դու այ լող, դու պետք է այդ այդ սոշալի գագոյի։ Նախուրի լավ էլի արա սոշալի։ Narjan, արա չէ, չէ, ցավ տան, ես իսկ չէ, Narjan, պրոստը փորձում եմ տարիների, շնորհավորում եմ ախպերը։ Շնորհավորում եմ։ Narjan, չէ, դու ճիշտ չհասկացար, ես տենց չկպցրի, ես չէի ուզում կպնեի, հետո գագոցան տենց կպցրեց։ Հա, տենց կպա էլի։ Դե ցավացում եմ ախպերը, ի՞նչ ասեմ, ցավացում եմ։ Մերսի, Narjan, ուղղակի մեր համար շատ բան ա էլի արե, ու ուզում ա որ իր անգերները իմանան հարսանիքի ժամանակ, բայց տենց անակնկալի տեսքով էլի, ի՞նչ արել, ի՞նչ նշվի երկու, ի՞նչ թեմա ես ուզում ասել։ Ապե, դե գիտես, մեր ընկերները բան ոչ մեկ սոշիալ չուներ, տնեցիքը սոշիալ բան չունեին, այս մարդը երկու հատ սոշիալ նամբեր տվեց։ Օրը լավ է, օրը, օրը հարը լավ։ Հա, ուզում են 5 տարիա չունենք, չէ՞, սոշիալ։ Չէ, ուզում են տենց այդ շեշտվի էլի այդ սոշիալը։ Ես մոտավորապես պատկասում ձեր first dance-ի ժամանակ։ Հա, էլի որ ընկերները բան տենց։ Երկու հատ տվի։ Վերջապես եկավ այն օրը շատ սպասված, այն մի պահը շատ երազած, վերջապես կարող եմ ես քեզ ասել, որ դու իմնես, իմնես, իմնես վերջապես 720 46 56 7. Narjan, չէ, ցավը տանեմ։ Ապեր, չէ, լավ է, շատ լավ է։ Ապեր, բայց էլի են բաներ արել էլի։ Երբում ոնց նշեմ, ասա ինչ ես ուզում։ Ապեր, տուն են առել ես։ Ադե գագոն, ադե կարներ, ախպեր, հա։ Ապեր, բայց դեմ մերոնք էլ քիչ բան չեն արել, ցավը տանեմ, պրոստը մերոնց անուններն էլ էլի շեշտի մեջ, մերոնք էլ են լավ բաժշկան։ Ինչ կոնկրետ, ախպեր, տեքստի մեջ ի՞նչ նշեմ։ Դե օրինակ պապան այդ տան շտեպցելները սախ բունձի լարերով ան փոխել ա։ Նույն օրը ես ի՞նչ փոսանքի դերերը բան սախ սա։ Լավ, լավ է, քել է, քել է, պետք նշվի։ Հա, էլի ապեր, նշվի։ Օքեյ։ Ես պատկասում եմ first dance-ից հետո իմ ասեմ, 6 ուտով որ շարունակում են ասում։ Երեք բեդրում, երեք բաթրում, երկու լիվինգ ռում, երեք քիչն, երեք բալկոն ու երկու գարաժ, քո հայրիկի թանկները աչքերը ցակում, բայց ավելի կարևոր է ամենից առաջ շտեպսել 45 շտեպսել, հայրիկի ձեռքով եք տեղադրվել, շտեպսել 45 շտեպսել, հայրիկի ձեռքով եք դուք դրվել, ուտեղ տղեկ են նշակել, առնետը մտնակում, ամի վարատան պանին, անտարտանի հարարը։ Narjan, շատ լավա, ամենից շատ լավա, բայց ապեր, գիտես, դենց գագոձան ահավոր ջղայնացավ, ասեց, անպայման ուզում եմ Արփինեի գեղեցկությունը բան իր այդ բանը սա վերևա էլի մեջը։ Ապա ես փոքր ժամանակ եմ տեսել իրան հայ սկուլում, ինչ կլինի դա նկարոցում նայեմ, տեսնեմ ինչ ա այդ դառը։ Էս արդը։ Հայ որ։ Լավնա, չէ՞։ Ա, չէ։ Դե որ Գագոցյանը ասել, սիրունա, սիրունա, ոչ սկուտի, հա։ Ապա իր այդ սա սիրունությունը բանը երևա էլի մեջը։ Սա սիրունությունը։ Հա, էլի որ Okay. Լույս էլի պատկերացում եմ մենք 6-8-ով որ շարունակում ենք մոտավորապես, բայց դու մի ուրի փերի ես, սիրունյար, սիրունյար, ես քո գերին դառել եմ, սիրունյար, սիրունյար,
Carmilix Vicenes, yare yare yar, Bobaxa Sereskeles, yare yare yar, Harsane Gan Gishera, Martina Luisera, Capitan Hedatsa, yare yare yar, Kesite Savatatsa, yare yare yar. Narjan, prostě apel. Mě hád, vaki, vor, mě šat materi mě gelene, kuzme mě hád problém ka, eli, et hard se kuzme blutzen, kde nám vůnc karan. Asa, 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 to nám asa. Apel, mě ta statsve vor, ještě jsem apel, jes kšumej, a v tom mě kde kohksenš, že to ten skalmi lusi tak ten trof, im vela, hima mě ta statsve vor, inka haria. Apel, kagodzan manchikidi. Կագոցան բան չի գիտի, չասիրես, ինչ ես արել դու։ Ապե ես չեմ արել, ես չես։ Հոլա կապ չունի, ոնց եք ես ամեն ինչի տակից դու։ Ապե կագոցան բան չի գիտի, բայց ուզում եմ ոնց որ սենց սպրայզ անենք, էլի անակնկալ, որտև հիմա շատ չաղա ինքը, տնեց քել ասում են ինչ ես չաղացել, ասում Մակդոնալդսից ա, բայց երեք բժիշկի էինք, ասեց օրենա, կարա ամեն րոպե լինի ու վախում եմ հանգարծ ծալում չլինի, էլի ապեր, որ հանգարծ լինի, որ Գագոցան չջղայնանա, էլի անակնկալ, էլի տենց մատուցենք երեխուն, որ ուզում ես մատուցենք երեխուն։ Հա, էլի որ տենց չէ, ամեն լավ, մի ոպե, լավ, դու լավ գիտես, մի ոպե, մի խառը, մի ոպե, եղելա տենց, չէ, եղելա։ Փորձը փառք Աստծո ունենք, պատահելա մի երկու անգամ, նայի, այդ դա կոչվում է emergency package։ Հա։ Նայի դա ոնց է կարողանում։ Հա։ Ուրեմն, եթե հանկարծ հարսանիքի ընթացքում ցավերը բռնում են արդի, նայ ինչ ես անում։ Արագ բերում ենք dance floor-ի կենտրոն, լույսերը մարում ենք, պրոժեկտորը խփում ենք իր վրա։ Դու սենց գալիս ես երաժշտության տակ, այն սենց garden post-ն ես անում, ճոգմես ինչ կրոպիտ ենք անում։ Սենց այն հարսի են լեզվի, որ հա, այդ սենց իբր հանում ես, ապելու սենց երաժշտության տակ, սենց երեխուն ես հանում, հասկանա։ Սենց երեխուն հանում ես ախպեր, ու սենց միանգամից ասենք տղեկը մտնում են 6-8-ով Հարսանիք շարած, պապիկ եմ դարձել, հողաշ խարգալուն, վաշը չեմ սպասել։ Հա շատ լավ ավա։ Տենց գնում ա, տենց շարունակում ա, տենց շարունակում ա, կլարնետով, այդ մոմենտին ախպեր, նայ, սենց տատ բանը, բրայցմեյդերը սենց պինկ մկրատով գալիս են, սենց մորդիկը կտրում են, սենց մի ժամանակ բրայցմեյդը վերացմա տատ մեյդի, էլի, հասկանում ես։ Հետո այդ երեխուն սենց սիրուն դնում են պատնոսի վրա, որ սենց մատուցեն։ Տանում են քավորի մոտ, 6-8-ի տակ։ Քավորն էլ ապե հո շաբաշա որ չի տալի, շաբաշա սենց գցում ա երեխու վրա։ Գցում ա երեխու վրա այդ շաբաշը, դե ոնց էլ չլինի, ասեն Գագոջա ինգերները կկրակեն, էլի։ Հա, բա ոնց կկրակեն։ Սալյուտ ա, բանը ախպես։ Ոչ, մենք այդ ամենիչից հետո սենց այդ փողի բարուի մեջ երեխուն սենց տանում մատուցում են Գագոջայի։ Շատ լավ, լավ ա։ Նոր, բայց կլնի, չէ։ Ապե դե նորմալ է, հա, կլինի, ինչի՞ պետք է չլինի։ Եղել է փորձում, արել ենք նորմալ, եթե ամեն ինչ լավ եղավ, Գագոցյան կարողա ուրախ եղավ, բան 6-8-ով տղեկը կշարունակեն եք այդ հա գիշեր, անան գիշեր։ Բայց նոր, բա որ չեղավ։ Ապեր, դե որ չեղավ, ախտեցի ռուբոյին էլ, կկանչեք նարսակի, դու դիկով ես կճանքեն, հողմատ գերեզման ես։ Արի գնակ մնացոցի ես կճանքեն։ Նոր, բայց դու չես, հա։